Թայլանդի մայրաքաղաք Բանկոկում այս անավարտ երկնաքերի փլուզման հետևանքով առնվազն 3 զոհ կա։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության, շուրջ 40 մարդ է մնացել 30 հարկանի շենքի փլատակներում։ Այս կադրերում փլուզումից րոպեներ անց փլատակներից ողջ դուրս բերված բանվորներն են։ Կառավարական գրասենյակների համար նախատեսված հսկա շենքը վայրկյանների ընթացքում դարձել է քարի ու մետաղի մեծ կույտ։ Ըստ տարածված կադրերի, փոշու հսկա ամպը ծածկել է տարածքը։ Մետրոն ու երկաթգիծը դադարեցրել են աշխատանքը, բարձրահարկերի աշխատակիցները տարհանվել են։ Բանկոկը աղետի գոտի է հայտարարված։ 7.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժի ու դրան րոպեներ անց հաջորդած 6.4 մագնիտուդով հետցնցման հետևանքով Մյանմարում ևս զոհեր կան։ Երկրի մի շարք շրջաններում արտակարգ դրություն է հայտարարված։ Մյանմարի 5 քաղաքներում բազմաթիվ շենքեր են ավերվել, մի մզկիթ ու երկու կամուրջ է փլուզվել։ Զոհերի, վիրավորների թվերը ճշտվում են, փրկարարական աշխատանքները շարունակվում։